Որակումը որը ողջերված է իներցիոն, իհարկե չեմ կարող համաձայնվել, որի մասին ես կխոսեմ իմ դիտարկումների մեջ։ Բայց նաև հարց է առաջանում, եթե պետք է լինել իներցիոն եւ ոչ ծերիսկ անվանակոչած հեղափոխական բյուջե, ապա այդ դեպքում ինչ իմաստն էր այս շուտափույտ ափալ-թափալ ընտրությունների կազմակերպումը։ Հնարքի մեջ կար այն դրամատրվածությունը, որ այսօրվա իշխանությունը մտածում է, որ շատ արագ օր առաջ պետք է ընտրություններ կազմակերպեն, որպեսզի բերեն հեղափոխական բյուջե։ Եթե այս բյուջեն պետք է լիներ նախորդ կառավարության երամսյա ծրագրի ներկայացված շարունակությունը, ապա այդ դեպքում այս ներկայիս պարլամենտը ավելի լավ շատ օգտակար կլիներ ձեզ դա իրականացնելու, որովհետև դա իրենց իսկ կառուցած երամսյա ծրագիրն էր, իրենք այստեղ ավելի պրոֆեսիոնալ են։ Ես չեմ ցանկանում հնովել, որ ձեզ դուք ունեք այդ կադրային բանկը, թե ոչ, այդ պրոֆեսիոնալիզմը, թե ոչ, որ կարողանաք մեր իսկ որդեգրած, նախորդ կառավարության որդեգրած բյուջեն իներցիոն ձևով շարունակել։ Ցավոք սրտի ես կասկածում եմ, ամենայն դեպս կապրենք, կտեսնենք։ Ես այս բյուջեն չեմ տեսնում արտացոլված ապրիլ-մայիս ամիսներին ցույցերի միտինգների ժամանակ տրված այն խոստումները, որոնց միջոցով եկաք իշխանության։ Ոչ միայն արտացոլված չեմ տեսնում, այլ նշումները չեմ տեսնում ապագայում դրանց իրականացման։ Այդ դեպքում ի՞նչն ենք փոխել, ինչով է տարբերվում ձեր իսկ ներկայացրած բյուջեն և ձեր տարած վարած քաղաքականությունը նախորդ իշխանությունից։ Դուք ընդամենը շարունակությունն եք, և սա ոչ թե մեկ քայլ առաջ է, այլ մեկ քայլ հետ է։ Իհարկե ես այս հիմնավորումները հիմա կտամ դիտարկումների մեջ, բայց նորից եմ կրկնում, նորից մնում եմ այն համոզման, որ այս բացական երևույթները, այս շուտափույտ ընտրության մենք սրա արդյունքները պետք է քաղենք մեկ տարի հետո, մեկ տարի ու կես հետո, որին մենք ավելի մանրամասը կանրադառնանք այդ ժամանակ։ Ես ունեմ մի քանի դիտարկումներ, քանի որ թվային են, ես ընթերցեմ այդ դիտարկումները և այս մտահոգությունների պատասխանները ինձ թվում է կտրվեն այստեղ։ 2019 թվականի պետական բյուջեի հիմնավորման մեջ ներկայացված այն դիտարկումը, համաձայն որի երկարաժամկետ տնտեսական աճի ապահովման համար ֆինանսական ռեսուրսները հատկացվելու են կապիտալ ծախսերին, մասնավորապես ենթակառուցվածքների զարգացմանը, այլ ոչ թե ընթացիկ ծախսերի ֆինանսավորմանը, անշուշտ ճիշտ է, սակայն հարկ եմ համարում նշել, որ հարկաբյուջետային քաղաքականության իրականացման այս մոտեցումը որդեգրվել է դեռևս մեր իշխանության ժամանակ, և այս առումով 2019 թվականի պետական բյուջեի նախագծով որևէ նոր բան չի առաջարկվել։ 2019 թվականի պետական բյուջեով արտաբյուջետային միջոցները կանխատեսվել են 27.9 միլիարդ դրամ, այն դեպքում, երբ նախկին իշխանությունները մշտապես քննադատել են այդ ֆոնդերը պահպանելու համար։ Ավելին, այն հիմնավորումը, ըստ որի արտաբյուջետային ֆոնդերով նախատեսվող միջոցների ուղղությունները ամրագրված են և ապահովվում են թափանցիկության բավարար մակարդակ, մշտապես քննադատվել է ներկայիս իշխանության կողմից, որպես ռիսկային, պետական բյուջեի միջոցների արդյունավետ գնահատման տեսանկյունից։ Այժմ հարց է առաջանում, ի՞նչ սկզբունքային փոփոխություններ են տեղի ունեցել արտաբյուջետային ֆոնդերի պահպանման նպատակահարմարության հարցում, և դուք նախկինում հանդես էիք գալիս կոշտ քննադատությամբ։ 2019 թվականի պետական բյուջեով պետական եկամուտների կոմիտեին նախատեսվում է հատկացնել շուրջ 28 միլիարդ դրամ հարկային և մաքսային վարչարության արդյունավետության բարձրացման համար։ Կարծում եմ, ֆինանսական ռեսուրսների սղության պարագայում նման շռայլությունը պետք է ուղեկցվի գոնե սպերի կրճատման և պետական բյուջե հավելյալ եկամուտներ ապահովելու հստակ գնահատականով։ Հարկ է նշել, որ ծրագրային ուղությունների և ենթածրագրերի բազմակողմանի ուսումնասիրությունը փաստում է, որ 2019 թվականի պետական բյուջեում որևէ թիրախային ցուցանիշ ստվերի կրճատման ուղղությամբ
ամենակրված չէ։ Միևնույն ժամանակ վարչարության արդյունավետության գնահատման տեսանկյունից բացակայում են հարկային սահմանության միավոր տնտեսական աճի արդյունավետ հարկային և եկամուտների աճ, գործակցի վերաբերյալ տեղեկատվություն։ Հետևաբար դժվար է գնահատել 2019 թվականին ոլորտին հատկացված 28 միլիարդ դրամ հատկացումների արդյունավետությունը, ստվերի կրճատման և պետական բյուջե հավելյալ բուտքեր ներգրավելու տեսանկյունից։ Հակամենաշտորային քաղաքականության իրականացման տեսանկյունից չափազանց կարևորում է նաև սոցիալական նշանակության ապրանքային շուկաներում ազատ գնագոյացման շուկայական մեխանիզմների հաստատման ուղղված միջոցառումների իրականացումը։ Այս խնդիրը կարևորվում է ինչպես շուկա մուտքի խոշնդոտների վերացման, այնպես էլ հակամրցակցային համաձայնությունների բացահայտման, գերիշող դիրքի չարաշահման, արգելված պետական օժանդակության տրամադրման դեպքերի բացահայտման տեսանկյունից։ Կարող եք նշել, թե վերջին 6 ամիսների ընթացքում սոցիալական նշանակության որ ապրանքային շուկաներում է մրցակցային միջավայրը բարելավել և քանի հակամրցակցային համաձայնության դեպք է բացահայտվել։ Ձեր կողմից բազմիցս հնչեցված այն հայտարարությունները, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս մեր աշխատողներ չկան, կարծում եմ բարի ցանկությունների դաշտից են, քանի որ վերջին շրջանում առաջին անհրաժեշտության ապրանքային շուկաներում շարունակաբար արձանագրվում է գնաճ, որը մեծավես պայմանավորված է հակամրցակցային համաձայնությունների բացահայտման դեռևս ոչ բավարար մակարդակով։ Ինչպես նաև Հայաստանի Հանրապետության տնտեսական կառուցվածքով պայմանավորված մի շարք գործոններով։ Ձեր կողմից հնչեցված այն թեզը, որ շուկան ազատ մտքի խոշնդոտների վերացումն ու հավասար բրսակցային պայմանների ստեղծումն է բավարար է մեր աշխատողների դեմ պայքարում, խիստ վիճելի է, քանի որ առողջ մրցակցային միջավայրի ձևավորումը ենթադրում է նախ և առաջ հակամենաշնորհային քաղաքականության մյուս կարևորագույն ուղղությունների, հակամրցակցային համաձայնությունների և գերիշխող դիրքի չարաշահման բացահայտման անբարեխիղճ մրցակցության, արգելված պետական աջակցության տրամադրված դեպքերի նկատմամբ համալիր միջոցառումների իրականացման։ Հաջորդը, Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության համար նախագծով նախատեսվում է հատկացնել 8 միլիարդ 372.5 միլիոն դրամ, 2018 թվականի պետական բյուջեով հաստատված 4 միլիարդ 822.5 միլիոն դրամի դիմաց։ Հիմնականում պայմանավորված է ներողություն, գումարի դիմաց տարբերությունը, որը կազմում է 3 միլիարդ 550 միլիոն դրամ, հիմնականում պայմանավորված է բարկային ծրագրերով։ Նշված ծրագրերը պետք է ուղղված լինեն ներդրումների ներգրավմանը, արտահանման ծավալների մեծացմանն ու տնտեսական դիվերսիֆիկացիային, ինչպես նաև ՓՄԶ և զբոսաշրության զարգացմանը, այնինչ ոլորտի ֆինանսական կրկնակի աճի պարագայում նախագծով նախատեսվող ներդրումներ հնացությանիշի աճը կանխատեսվել է 0.3%, 23.6% նախորդ տարվա 23.3%-ի համեմատ։ Ինչպես նաև բացակայում է հետադարձ կապը հատկացվող ֆինանսական միջոցների և սպասող վերջնական արդյունքների միջև։ Հաջորդը, հարկաբյուջետային քաղաքականության համալիրում առաջարկում է վերանայել գույքային հարկերի համակարգը, կադաստրային գնահատման մեխանիզմից անցում կատարելով շուկայական գնահատման համակարգին։ Նախ նշված մեխանիզմի կիրառումը ռիսկային է Հայաստանի Հանրապետության տնտեսական ակտիվության տեսանկյունից, քանի որ այն ենթադրում է հարկային բեռի զգալի ավելացում, մասնավորապես տնտեսվարող սուբյեկտների մոտ, որպես տնտեսական գործունեության կազմակերպման համար պարտադիր հարկատեսակ, իսկ բնակության մոտ, որպես տնօրինվող եկամտի նվազեցում։ Մյուս կողմից գույքային հարկերի շուկայական գնահատման մեխանիզմ անցումը պահանջում է շուկայական արժեքի որոշման տնտեսագիտորեն հիմնավորված մեխանիզմների ներդրում, ինչը բավականաչափ բարդ գործընթաց է։ Հետևաբար տնտեսական զարգացման այս փուլում նշված համակարգի ներդրումը կարող է հետապնդել բացառապես ֆիսկալ նպատակ, որը բնականաբար բացասական ազդեցություն է ունենալու գործարար և ներդրումային միջավայրի վրա։ Վերևնշված ռիսկերի գնահատմամբ է պայմանավորված այն, որ 2016 թվականի հարկային օրենսգրքի ընդունման ժամանակ
նախկին իշխանությունները զերծ մնացին գույքային հարկերի շուկայական արժեքով գնահատման մեխանիզմի ներդրումից։ Ես հիմա ձեր դեմ լինել չլինելը ոչ մի ինչ չի ասում։ Ես խնդրում եմ 1 րոպե, որպեսզի կարողանամ նայել։ Խնդրում եմ ավարտեք։ Եթե որպեսզի ես շատ ճանրանամ այս թվերի մեջ, եթե նաև իհարկե դիտարկումները շատ էին, բայց համենայն դեպս ցանկանայի անդրադառնալ հանքարդյունաբերության ոլորտին։ Դուք հանքարդյունաբերության ոլորտում իրականացվող քաղաքականության մեջ չեք գնահատել ռիսկերը։ Ալավերդի պղնձամոլեգ դերական գործարանի դադարեցումը, ամուր սալի շնարության դադարեցումը, թեղուտի հանքավայրի դադարեցումը, հարկ է նշել, որ սրանք բավականին ռիսկային են, աշխատատեղերի կրճատում, պետական բյուջեի մուտքերի կրճատում, և նաև ամենակարևորագույններից մեկը, ներդրումների արդարադատության, այսպես ասած, պաշտպանվածության խնդիրը։ Ես ասեմ, ունեմ բավականին մեծ կապեր։ Եվ շարունակելու եմ, ինչ հնարավոր է, որ իմ երկրի համար կատարեն ներդրումներ, մարդկանց հրավիրեմ այստեղ։ Հայաստանը այն երկրներից չէ, որ հերթ են կանգնել և ամենանպաստավոր պայմանները չեն ներդրումներ կատարելու։ Մենք պետք է մարդկանց համոզենք ներդրումներ կատարելու։ Արդյունք իրավական տեսակետից պաշտպանված են նրանց ներդրումները։ Այս ամեն ինչը տեսնելով, ես խորհուրդ եմ տալիս ձեզ պարզապես և դիտարկում եմ անում, որ փոխեք ձեր ներդրումային քաղաքականության վերաբերմունքը, տնտեսական քաղաքականության մեջ նոր վերաբերմունք ցուցաբերեք, որպեսզի մենք կարողանանք ներգրավել ներդրողներ, թե չէ դրա արդյունքը մենք կարող ենք շատ ցավալի տեսնել մոտապակայում։ Ինչևիցե, մենք մեր որդեգրած քաղաքականությանը դեմ չենք գնալու, մենք չենք խոչընդոտելու կառավարության աշխատանքին, և մենք կողմ ենք քվեարկելու այս բյուջեին, որպեսզի հնարավորություն տանք մարդիկ ապագայում շարունակեն։ Եվ պարզապես մի վերջին նախադասություն, այստեղ խոսք գնաց Արտաշատից Արարատի ճանապարհների շինարարության հարցը, խորհուրդ կտամ տրանսպորտ և կապի նախարարին, սա բարձրաձայնելու չէ, նախորդ նախարարի հետ խորհրդակցի, և եթե ինքը անհրաժեշտություն կունենա, թող դա անպայման բարձրաձայնի, ինչու է այդպես կատարվել։ Իսկ Քաջարանի հետ կապված այդ հողորդ խոսքերը, որ անում ենք այս, այնում ենք այդ ամեն ինչը, դուք ընդամենը մեր ծրագրերն ենք շարունակում, որը մենք հիմքերը դրել ենք արդեն, և շնորհակալ ենք, բայց պարզապես բարձրաձայնեք, որ մեր ծրագրերն ենք շարունակելու։ Հաջողություն եմ ցանկանում ձեր գործունեության, շնորհակալություն։